Եղել են առաջարկություններ, առաջարկությունները քննարկվել են, ինտենսիվ քննարկումներ են եղել, հիմա մենք առաջինից երկրորդ թերթման ժամանակ պայմանավորվածություն կա, որ այդ հարցերին պետք է հանրադառնան։ Մի ոչ միայն դա, բավականին հոդվածների հետ կապված պետք է հանրադարձ կատարվի, որովհետև համաներումը պարզապես չպետք է լինի մարդասիրական, անունը որ դա համաներում է, այլ պետք է այնպեսին լինի, որ նա լուրջ ազդեցություն է դարձնում համաներում, եւ պետք է ավելի եւ իրավաբանական տեսանկյունից ձևակերպումներ կան, որոնք պետք է հստակեցնեն։ Իրավ մասնագետները ավելի լավ են աշխատել դրա հետ կապված։ Փաշինյանն է, ինչպիսին է հանրապետական խմբակցության դիրքորոշում այս անգամ։ Մեր սկզբունքը չի փոխվում, մենք որևէ հարցով չենք խոչընդոտելու եւ բնականաբար համենայն դեպս սա ձևական բնույթ է գրում, ես իմաստը չեմ հասկանում նոր առաջադրման։ Այն ժամանակ եթե կար մի բար, որ քվեարկությունից հետո այդ քվեարկության բարի համար էր պարզապես առաջադրվում, հասկանալի էր, այս անգամ չեմ հասկանում ինչի առաջադրում։ Կարելի է խափանի ընտրություններին 20 րոպե չտրամադրել, այլ խոսել տնտեսականի մասին նախորդ։ Համապատասխան, եթե համաներման հետ կապված նախագծում ձեր առաջարկությունները չընդունվեն, հնարավոր է դեպքը նախագծի։ Դա այն օրենքը չէ, որին մենք սկզբունքորեն դեմ լինենք, պարզապես մենք պետք է հնարավորինս բարելավել։